Եկել ես տանում ես մեզ, որովհետև երեկվա ծեսը, որ դուք տենայիք, այսօր չէիք տալիս ոչ մի։ Դու ավելի լավ է լսում քո խոսքը որոշել չի Եկել եք հիմա դες կարող եք լավ է, նորմալ է։ Եթե առաջարկես 4 օր եկում Ձեր հետ եկած քանի Մի րոպե, քանի թալի ձեր հետ եկած մի խանգարել։ Ուրեմն ասեմ, որովհետև պայմանավորված արհեստական ես մտածում որ եկել եք խոչընդոտել, էլ կապ ունի։ Ուրեմն էլ կապ ունի, որովհետև դուք նախապես իմացել եք մենք որ ժամին ենք ուզում։ Խնդիրը ո՞րն է, ես լուսալերցի եմ։ Այդ ժամին եկել եք որ խանգարեք։ Հիմա առաջարկս հետևյալն է։ Եթե դուք իրոք էսի մի խանգարեք։ Ես էլ ասեցի հիմնավոր, այս մարդը, այս մարդը Ես նորից հիմնավորում եմ, նորից ասում եմ։ Մի հատ բան ասեմ, հիմնավորումը գիտեք որն է։ Այնքան ժամանակ Տեր Թադևի պատարագ անի, քանի ժողովրդի մեծամասնությունը ուզում է որ Տեր Թադեն անի։ Երբ որ ժողովրդի մեծամասնությունը չի Տեր Թադեն այս եկեղեցի կառուցել։ Հիմա մեծամասնությունը ուզում է Տեր Թադեն անի, դուք ավելորդ եք ձեր։ Ես իմ պապեն ես։ Նորից ասեցի, մեր մոտ մի ասեք։ Վեհափառ հայրապետ, Ես ասեմ, ես կարամ ձեզ վիրավորեմ։ Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Իմ հայրն է, իմ հայրն է, մի վիրավորում։ Քրիստոնեական անձնավորություն Հայաստանում գոյություն չունի։ Անձնագրով չկա։ Անձնագրով չկա։ Պետական օրենքներով շատ եկավ առաջ։ Բոլոր կանոնական հարցեր, որ Բոլոր կանոնական հարցեր, ազնվորեն ասեի։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Արագածոտի թեմի կանայք, չէ՞։ Դու մի ասա ինձ ես ոնց խոսում եմ, Արագածոտի թեմում, որ քահանաներին ստիպում են գնային, մի վայրկյան։ Այդպիսի բան չի եղել, պարոն։ Այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան չի եղել։ Թեմում ասում, են ստիպում որ գնան հանրահավաք, մի հատ էլ Ինչի՞ չէիք ասում։ Մարդը փչացնում Նիկոլը, փչացնում մարդը։ Նիկոլի վերջն է կգա ձեր դեմ։ Չէ, ավոր չէ, այս Կողմից բրդում ենք, որովհետև այս կողմից ճեղքել ենք։ Կանգնած ենք, էստեղ մենք բրդում ենք։ Ժողովուրդ, մի վայրկյան լռություն, էլի, մի վայրկյան, մի վայրկյան մի բան էլ ասեմ։ Որ այն ուշ են ասել, որ ընդունում եք եկեղեցական մշակույթի, եկեղեցական եկեղեցական կարգ ու կանոն։ Նորից եմ ասում, եկեղեցական կարգ ու կանոնով։ Դուք եք դնում մեկ եկեղեցական կարգ ու Դուք եք դնում Եվ վերջում ես Անկեղծ ուզում եմ իմանալ, դուք ընդունում եք։ Եկեղեցական հարցի պատասխանը հստակ չի։ Բայց ձեր հարցի պատասխանը հստակ չի։ Չէ, Հստակ է, դրա համար շարունակում եմ։ Չէ, ձեր հարցի պատասխանը Հստակ է, դրա համար շարունակում եմ։ Հարցի պատասխանը հստակ Հստակ է, դրա համար շարունակում եմ։ Ասենք, դուք կասկածում եք, որ ես իշխանություն չեմ մտնում, Հիմա մի հատ բան ասեմ վերջնական։ Մի հատ մի հատ բան ասեմ վերջնական։ Ժողովուրդ, մի հատ լռություն, էլի, սիրելի հայրեր, եղբայրներ։ Սիրելի հայրեր, եղբայրներ, թալիշցիներ եւ ոչ թալիշցիներ։ Ես Բացազատվեք, այ նորից մի հատ բարձրաձայն կրկնում եմ, խնդրում եմ չընդհատեք, հետո իմ բոլոր հարցերը բան չասեք։ Հա, չէ, Ես առիթ կընձեռեմ, ստեղծենք իրար այդ առիթ, եթե ձեզ հետաքրքիր է, խոսեք։ Բայց հիմա ուրիշ է։ Կանոնական բաներից եք խոսում, չեմ կարա կանոնական հարգելիներս տեսանյութը հրապարակը, ոչ մեկը չի արձագանքել։ Կանոններով են որոշում։ Դիվանապետի մասին տեսանյութ, այս ժողովուրդը տենում է, հավատավոր ժողովուրդը տենում է այդի, չի արդարությունից եք խոսում, տնտեսից եք խոսում, կանոնականությունից եք խոսում, չի կարելի Այդ լրիվ կեղծ է, կեղծ, կեղծը տենց բաներ կարան շատ հաղորդեն։ Կանոնների, եկեղեցու այդ կանոնական օրենքներ որ խոսում են, ավելի լավ է չխոսել։ Հիմա ես մի հատ բան ասեմ։ Հենց կանոններից ու կանոնական Հենց կանոնից խոսեմ, դուք խոսելու եք։ Հենց խոսեք, խոսել։ Հենց ասեմ կանոն, դուք խոսելու եք։ Ասեմ խի, ասեմ խի, որովհետև ժողովուրդը այդ կանոնների մասին իր հստակ կարծիքը ունի։ Ու դուք չեք արձագանքել այդ կանոնների վերաբերյալ։ Հստակ խախտված կանոնների վերաբերյալ։ Պարոն Գրիգորյան, Եպիսկոպոս գնացել է, Գրիգորյան։ Վեհափառը ձեր ասած վեհափառը գնացել է, հանձնախումբ է ստեղծել։ Հանձնախմբի ասածը չի ենթարկել։ Հանձնախմբի ասածը, հանձնախմբի ասածը ոչ մի բան տեղ չի դրել։ Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան։ Մի վիրավորվի, մի էլ գոռա։ Ասում եմ մի վիրավորվի, մի էլ գոռա, դե բանը։ Ես կարամ մի հատ այստեղ կանգնել ժողովրդին բան ասեմ։ Հայկ ջան, Հայկ ջան։ Ես առաջարկում Մեկ րոպե, մեկ րոպե, որ հագից լսենք, էլի, ասեք, ասեք, դե բան։ Ժողովուրդ, մի հատ նախ մինչև խոսելը բոլորիդ խնդրում եմ, բոլորիդ։ Մի մոռացեք, որ բոլորս այստեղ հայեր ենք ու մեկդ մյուսին մի հրեք, մեկդ մյուսին մի վիրավորեք, որովհետև մարդ իրավունք չունի դիմացի մարդուն վիրավորել։ Ասում եք, բոլորիդ խնդրում եմ, որպես հայ հոգևորական իրավունք ունեմ բոլորիդ խնդրելու ու պահանջելու։ Հիմա որպես հայ Շարունակել, Գրիգորյան, թող վերջացնի մարդը։ Որպես հայ հոգևորական Գրիգորյան, թող վերջացնի մարդը, թող խոսա։ Մենք, պարոն Գրիգորյան, մենք ձեր կարգից ենք գիտենք, դուք էլ մեր կարգից։ Այ, էդի բոլորս գիտենք։ Մենք այս պահին ինչ ենք անում, դե բանը։ Հիմա այս պահին նորից ձեզ առաջարկում եմ։ Հիմա նորից ձեզ առաջարկում եմ, սիրելի հավատացյալներ, սիրելի թալինցիներ։ Նորից ասում եմ, եկեղեցու դարավոր ավանդույթի համաձայն, եկեղեցու կանոնների համաձայն։ Տաղավար տոնին, իսկ Սուրբ Ծնունդը տաղավար տոն է, պատարագ է մատուցում եկեղեցու հոգևոր հովիվը։ Եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Հայկ քահանա Սահակյանն է։ Մի րոպե, լավ։ Ասեք, դե բան։ Եթե դուք քրիստոնյա եք, իսկ դուք քրիստոնյա եք, իսկ դուք մի քիչ առաջ ասացիք, որ մենք ընդունում ենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները, ուրեմն պիտի ընդունենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները։ Մենք չենք կարող այդ սառույցը հալածենք այս Թալինում, իրար հետ մտնենք, աղոթենք, Տեր Հայկը աղոթք անի ու գնանք։ Չենք կարող, չէ, չենք կարող։ Ես ներողություն, Դուք իսկ Ես Ոչ, որովհետև ոչ, որովհետև Հիմա եկեք կոնսենսուսի գանք, եկեք։ Դուք եկել եք, կներես, դուք եկել եք ձեր ծեսը անեք, չէ՞։ Մենք համաձայն ենք, մենք մեր ծեսը կանենք ու վերջացնենք։ Դուք կգանք, մենք առաջարկ ենք անում, ասում մենք մեր ծեսը կանենք կվերջացնենք, Տեր Թադեի մասնակցությամբ։ Հետո դուք Տեր Հայկի մասնակցությամբ, որ այսքան մարդ ա եկել Երևանից, դուք էլ եկել եք, չարչարվել եք, եկել եք, ուզում եք ծես անեք, հանդարտության բաժանվի, ոչ մի բախում չլինի, ոչ մի բան չլինի, ոչ մեկի նպատակը էլ չի։ Բոլորիս նպատակը եւ մեր եւ ձեր ծեսի մասնակցությունը, ճիշտ է։ Հիմա դուք ձեր ծեսի կմասնակցեք, մենք մեր ծեսի։ Եկեք սենք անենք, մենք մեր ծեսին կմասնակցենք, կվերջացնենք, դուք էլ ձեր ծեսի Պրինցիպը ես դրա համար, Սերգեյ, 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 ես մինչև իմ խոսքը ինչ ասեցի, մինչև խոսքը ինչ Դեկտեմբերի 31-ին ավանդույթի համաձայն նորից եմ ասում երրորդ, չորրորդ անգամ։ Եկեղեցու հովիվ Որ ժամին։ Տարբեր օրեր, տարբեր ձև։ Տեր Թադեի ծեսից հետո Հիմա ամսի 31-ին դուք Եք անպայման հիմա ուզում անել։ Եք հիմա, մի վայրկյան Տեր Հայկի, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում ծեսը, մի վայրկյան, դուք եք չէ ուզում ծեսը, մի վայրկյան, Նոր դուք եք ասում բարձր եմ խոսում, ոչինչ։ Հիմա դե բարձր եմ խոսում, որ բոլորը լսեն։ Տեր Հայկ, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում ծես անել։ Դուք եք, դուք չեք ուզում ծես անել, չեք կարծում հենց որ դուք դե առանց ձեր կամքի։ Այդ մարդը չի ուզում, բերել է որ անի։ Դուք հնարավոր չեք համարում։ Մի վայրկյան, դուք հնարավոր չեք, դուք հնարավոր չեք համարում, որ Երևանից եկել եք Ստեփանի, հա։ Հիմա որ Տեր Թադեն կանի կվերջացնի։ Դա հիմա ժողովուրդ, դա ժողովուրդ, լսեք։ Նորից եմ ասում։ Մենք մեր ծեսը կանենք, հետո համեցեք դուք արեք։ Ով որ ծեսին կուզի կմասնակցի։ Ուրիշ տարբերակ չկա։ Մնացած պատասխանատվությունը ձեր վրա է։ Եղբայրս, դուք հո չեք եպիսկոպոս եկեղեցու, որ դուք պիտի ասեք ծեսը ով անի։ Հա՞։ Եպիսկոպոսներ եք, հա, ասում եք ծեսը ով անի, աշխարհի քաղաքական մարդիկ եք, ձեր գործով զբաղվեք։ Չէ, քահանա է, Всё, լավ, всё, արդեն դուր ենք երկար խոսալու ենք։ Մեր Նորից եմ ասում, ժողովուրդ, մեկը մյուսին հայեք, հանգարտ մեկը մյուսին դա ձեռ չբարձրացնեք։ Որ չասեն թարման եք, կամ նորից եմ ասում, բոլորը հայ եք, մեկը մյուսի վրա ձեռ չբարձրացնեք։ Որևէ մեկը նպատակ չունի, որևէ մեկի Փառք Աստծո, փառք Աստծո։ Դրա համար դաժե ես կառաջարկեմ մի քիչ դուք հետ գնեք, հետ գնեք, Փառք Աստծո, փառք Աստծո։ Մեր հետևը ոստիկաններն են, տեղ չունենք հետ գնալու։ Սերգեյ, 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 նայ, դուք ասացիք դեկտեմբերի 31-ին, դեկտեմբերի 31-ին, Սերգեյ, Ո՞րն է վտանգավոր, ո՞րն է վտանգավոր, ո՞րն է վտանգավոր։ Վտանգավոր ճանապարհի վրա, լսեք, վտանգավոր ճանապարհի վրա դուք եք վերականգնացրել այն ժողովրդին, վտանգավոր ճանապարհի վրա դուք եք վերականգնացրել ժողովրդին։ Ինձ ասում վտանգավոր ճանապարհի վրա եք կանգնել։ Հոգևորական է, ես էլ հոգևորականին համապատասխան ասում։ Ագելը ինչ եք ասում։ Ախր էդի ինչքան է խոսանք, որ Հիմա նայեք, հիմա նայեք։ Ես Ուրեմն, Հիմի լավ, հիմի որ ես ասեմ, դուք կարգալույծ եղած եք, դուք համաձայն եք դրան։ Հարգելի, ասում եք, Տերը Դադի Եկեք, թողեք խոսա, հետո դուք բերեք Շնորհակալություն։ Այ Աստծո դատի։ Բոլորս ասելու իրավունք ունենք։ Մի րոպե լռություն, խնդրում եմ ձեզ։ Մի կարճ բան եմ ասում ձեզ, մնացած որոշումը արդեն ձերն է, ժողովուրդ։ Ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Որոշումը ձերն է։ Դուք դե ավարտեք, Լսեք, տեսեք ինչ ասում, լսեք։ Լսեք ժողովուրդ, մարդու հետ կապ չունի։ Եկեղեցական իշխանությունը որոշել է, որ Տեր Դադին կարգալույծ է եւ վերջ։ Ո՞վ այդ իշխանությունը, ո՞վ այդ Տեր Դադեի կարգալույծ։ Եթե հայտարարում են կարգալույծ, ո՞վ Ասեք, ասեք, ասեք։ Լսեք, պայմանավորենք ավարտենք, լսեք։ Մեկ րոպե, մեկ րոպե, լսի, թող լսի։ Լսեք, մեր հայք, մեր հայք, լսեք, մեր հայք։ Արգելի, մեր հայքը լսեք։ Թողեք վերջացնենք մեր զրույցը։ Ասում եմ ամփոփում ենք, ասեք։ Ասում ենք Տեր Մուշեն, մի հրեք, հրեք։ Ասեք, ինչ եք, ինչ եք։ Մի րոպե։ Դուք ասեցիք, որ եկեղեցական իշխանությունը Հիմա ինչ է։ Եղեք ավարտի խոսքը, ամփոփում ենք։ Իշխանությունը ո՞վ է։ Հիմա ինչ ենք անում։ Ում առջև։ Ասում կարգալույծ։ Հա, վերջը, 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 ինչ եք ասում։ Մի գոռացեք, Մի գոռացեք, Ով է, ունեն թույլտվություն որ նկարեն։ Եթե ունեն թույլտվություն նկարեք, եթե չէ, իրավաբան է։ Դու չես տվող է, Հանգիստ, մի րոպե, մի րոպե, թողեք որոշենք։ Երևանից եմ եկել, լավ բան է Երևան։ Ուրիշ։ Երևանից եմ եկել, ուրիշ։ Ժողովուրդ, մի հատ լուրջ, ժողովուրդ, մի հատ լուրջ, մի Մի քաշ։ Չեմ քաշել, ուղղակի պահել եմ, որ առաջ չգնաս, որ չի։ Թողեք աղոթք անում, վերջացրեք էլի։ Ընդդեմից բրդում։ Ուզում եմ Հա։ Ասա չբրդել, աղոթք են անում։ Բոլորովս Բոլորովս հայրեր ենք աղոթում, Ախպեր, մի աղոթք ենք անում, ո՞ւր ենք բրդում։ Ժողովուրդ, մի հատ էլ ներողություն, էլի։ Մի արեք, էլի թող անի։ Ձերոնք է, նայո, ձերոնք կպրտեն։ Կարգը պահել եք, մի արեք, աղոթք են Մի հատ լռություն, էլի։ Մի հատ լռություն։ Որ աղոթք անեք, բոլորը կլռեն։ Մի հատ լռություն։ Հանգիստ անի, ժողովուրդ։ Ժողովուրդ, մի հատ լռություն։ Հետ կանգնեք, հանգիստ կանգնեք։ Բոլորը լռեք էլ։ Ժողովուրդ ջան, այսօր խաղաղության իշխանի ընտրության օրն այստեղ էս խոսելը, էս տոնը հարամ պիտի լինի։ Եկեք միասին բոլորս հայ մեր աղոթք ասենք։ Ու խնդրենք, որ մանուկ Հիսուսը մեր սրտերի մեջ ծնվի։ Մեզ բարի դարձնի։ Մեր առաքելության մեջ խնդրում եմ ուղղակի հայ մեր աղոթքը միասին ասենք։ Մենք կգնանք, ուղղակի խնդրում եմ, որ մեկը ինձ հետ մտի, ես աղոթքի վերցնեմ, ու մենք կգնանք առաջ Աստված, Աստված բոլորիս հետ։ Խնդրում եմ, դառնանք դեպի արևելք, հայ մեր աղոթքը մեր բարձրաձայնենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, հացս մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր մեզ ի փորձութիւն, այլ փրկե մեզ ի չարէն, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից ամեն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնուեցաւ, մեզ եւ Ձեզ մեծ ավետիս։ Օրհնեալ է ծնունդը Քրիստոսին։ Մի հատ մեկը ում հետ Մի րոպե, ժողովուրդ։ Եկեղեցում էս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական ունենք, հենց հիմա։ Մեզ պետք չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին, Հայկը չի մտնել։ Տեր Հայկը աղոթում է դուրս գա, տես չի անում։ Հայգերիս աղոթում է դուրս գա, դու այստեղ ես աղոթում դուրս գա։ Ես կտամ։ Աղոթում է դուրս գա մարդը, այցելում ես աղոթում մարդը։ Տես չի անում, աղոթում է դուրս գա մարդը։ Մարդը դու ես, եկեղեցում աղոթի դուրս գա, տես չի անում։ Դուք չեք կարող քահանան մտնել ներս։ Քահանան տես չի անում, մտնում աղոթի դուրս գա։ Չէ, գնացի, թողեք, թողեք։ Դու գիտես որ աղոթում Տեր Հայրը։ Մարդը տես չի անում, մտնում է եկեղեցի, իր տունն է մտնում, դուրս գա, դու կարգել ես հիմա մտնում։ Չեմ հասկանում։ Դու հրահրում ես, դու հրահրում ես։ Իսկ մեր Հրահրում ես, դուք հիմա հրահրում եք։ Թող գնան իրանց հայաթում, արայ։ Ես թողել եմ, քաղաքապետս էլ չի Մի րոպե, всё, հետ գնացեք լսավը։ Հա, հետ գնացեք։ Հետ Արի, հետ, հետ։ Տեր Փառեն։ Օրհնություն։ Ովքեր որ եկել են Տեր Հայկի հետ, Մեր արգանում։